Սիրելի այնակիցներ, համախոհներ, անդիմադիրներ, անդիմախոսներ, ես փորձեմ ժանրի օրենքը մի քիչ շեղեմ եւ խոսամ ծրագրի մասին, բայց մինչեւ այդ անդրադառնամ երեկվա հարց ու պատասխանի։ Ես հարց տվեցի Արցախի դեօկուպացիայի եւ այլն, դրա մասին պատասխանի ակնկալիք չունեի իհարկե, դրա մասին ի դեպ խոսեցի վարչատարածքային բաժանման մասին եւ ասեցի, եթե դուք ի տարբերություն ամբողջ աշխարհի գտնում էիք, որ երկրի արտաքին սահմանները որոշում են վարչատարածքային բաժանման մասին օրենքով, ապա ինչու չփոխեցիք։ Նշեցի, որ 18 թվականից այդ հնարավորությունը ունեք։ Նույն Փաշինյանը հիշատակեց 2021 թվականի հուլիսի 29-ի համանախագահների հայտարարությունը։ Ես խոսում էի 18 թվականի մասին։ Ի դեպ, այդ նույն համանախագահները 18 թվականին բազմիցս կոչ էին անում, հորդորում էին չփոխել բանակցությունների ձևաչափը, բայց այդ ժամանակ նրանց հորդորները անտեսվեցին։ 2019 թվականի կառավարության ծրագրում դարձյալ սևով սպիտակի վրա գրված էր, որ բանակցությունների ֆորմատը պետք է փոխվի։ Կան եթե ականջալուր ենք լինում 21 թվականի կոչերին, հավանաբար պետք է նաև ականջալուր լինել 18 թվականին եւ 19 թվականին։ Եթե խոսեցինք 19 թվականի ծրագրի մասին, 19 թվականի ծրագրի հիմնական մեխը երջանկությունն էր։ 20 թվականի նոյեմբերից հետո հիմա երջանիկ ենք մենք, քանիսն է մեզանից երջանիկ անկախ քաղաքական պատկանելիությունից։ Թուրքերը չթողեցին, որ երջանիկ լինենք, ընդդիմությունը չթողեց, որ երջանիկ լինենք, չգիտեմ, COVID-ը չթողեց, որ երջանիկ լինենք, բայց փաստ է, որ երջանկության խոստումը չի իրականացվել։ Եթե հիմնական խոստումը չիրականացվեց 19 թվականի ծրագրում, որտեղից վստահություն, որ 21 թվականի ծրագրում դա կիրականացվի։ Եվ դրանով է պայմանավորված նաև մեր եւ իմ անձամբ այս ծրագրի նկատմամբ խիստ քննադատական եւ բացասական վերաբերմունքը։ Ու կարելի է իհարկե գեղեցիկ ծրագրեր գրել, տրիվիալ ճշմարտություններով եւ մոդայիկ արտահայտություններով համեմել, բայց դիրքորոշումը պետք է պայմանավորված լինի նախկին հաջողություններով կամ ձախողումներով։ Ամեն դեպքում չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, մի քանի հարց ծրագրի մասին։ Բանակի բարեփոխումների մասին բավականաչափ խոսվեց, զինվորներ, սպաներ, ինձ հետաքրքիր է բարեփոխումների հայեցակարգի մեջ գլխավոր գերագույն հրամանատարի դերակատարության մասին ինչ-որ մի բան հստակեցնելու եք, թե չէ։ Օրինակ, կոնկրետ ասում ենք, որ Հայաստանը չէր կրվում մենակ Ադրբեջանի դեմ, թուրքեր, վարձկաններ, Օզալը դեռ 93 թվականին էր փորձում ցանկանում Հայաստան զորք մտցնել, բայց մեր ակտիվ դիվանագիտությունը դա կանխեց, այսօր դա չկանխվեց։ Էլի հույս ունենք, որ արտաքին քաղաքականության մեջ հաջողակ կլինենք, տնտեսական դիվանագիտություն, ֆինանսական, իհարկե շատ լավ է, բայց հաշվի առնելով, որ կադրային դիվանագետների քանակը գնալով նվազում է եւ բարձր դիվանագիտական պաշտոնների ի հեճուկս խոստումների նշանակում են քաղաքական անձիկ, որոնց դիվանագիտական փորձառությունը խիստ համեստ է, հաջողության ակնկալիքները լավականին քիչ են։ Ու էկոնոմիկայի նախարարն ասում է, որ տնտեսությունը աճում է, ներդրումները հորդում են, 19 թվականին կառավարությունը արձանագրեց 7.6% տնտեսական աճ, որի 5.4%-ը տիկնակ եւ պանոնայք առևտուրն ու
ծառայություններն էին։ Վստահ եմ, բոլորդ գիտեք, ծառայությունների մեջ շահումով խաղերը ինչ տոկոս են գրավում։ 20 թվականի մասին չէի ուզենա խոսել, որովհետև COVID, պատերազմ եւ այլն, բայց ամեն դեպքում 20 թվականի մասին մետաքրքիր հարց, չգիտեմ, ելույթ, միտք, կառավարության ղեկավարը հայտարարեց, որ COVID-ը հնարավորություններ է ընձեռում։ Խոսեց 30 միլիարդ դոլարի հնարավորությունների մասին։ Ինձ հետաքրքիր է, այդ 30 միլիարդից քանի ցենտը իրականացվեց։ Որովհետև արտաքին բալանսը, վարվածքի բալանսի վրա, բյուջեի վրա, այդ 30 միլիարդը չի երևում, ինչ որ բան երևում, հա, բայց 30 միլիարդ չի երևում, 30 միլիարդ դոլարի մասին եմ խոսում։ 21 թվականի առաջի եռամսյակում, այս 21 տարվա մասին, համեմատած 20 թվականի առաջի եռամսյակի հետ, որը համեմատաբար քիչ էր դժուժել COVID-ից, մենք ունենք 20 թվականի համադրելի գներով հնայի անկում։ Երկրորդ եռամսյակում աճ ունենք, բայց եթե 13 թվականի հետ համատենք, աճը շատ ավելի մեծ կլիներ։ Ասում եք ներդրումներ, ներդրումները կհորդեն։ Ու պարոն Գերոփյանը ստեղ չի, պարոն Գրիգորյանին դիմեմ։ Դուք պատկերացնում եք ներդրող, որը փող ներդնի մի երկրում, որտեղ կառավարությունը հայտարարում է, որ դատարանը պետք է կառավարությանը կառավարության կանքը կատարի։ Եթե ներդրողը կոնֆլիկտ ունենա կառավարության հետ, բառացի կարող եմ ցիտեմ, ո՞նց այդ մարդը գնա դատարան։ Ներդրումների մեջ, ներդրողություն ծագրի մեջ բավականին հայտնի տրիվիալ արտահայտություններ կան, պասաժներ կան, թվայնացում, աշխատուժի արդյունավետության բարձրացում, գործունային արդյունավետության բարձրացում։ Նա ցույց տվեք մի երկիր, մի կառավարություն, մի կուսակցություն, որը դեմ լինի բարձր տեխնոլոգիան։ Հեսա թալիբները իրանց կառավարության ծրագիրը ներկայացնեն, էլի կխոսան բարձր տեխնոլոգիաների մասին։ Վերջիվերջո մի մոռացեք, որ ձեռնարկությունների զարգացման ինկուբատորը, Գյումրու տեխնոլոգիական կենտրոնը, Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, ինժեներական քաղաքը հիմնվել են ոչ այս 3 տարիների ընթացքում։ Սինոպսիսն ու National Instruments-ն էլի մի քիչ ավելի շուտ են ստեղ ներկայություն ապահովել։ Ու գեղեցիկի արկեբան է գրել ներառական տնտեսական աճի մասին, Գովելյա իհարկե, բազմաթիվ ակադեմիական և կիրառական աշխատություններ, ռեկոմենդացիաներ, լավագույն փորձ կա ներառականության վերաբերյալ։ Օրինակ համաշխարհային տնտեսական ֆորումը ներառականության ապահովման համար տնտեսական քաղաքականության 3 հիմնական ուղղությունը առաջարկում։ Բազմաթիվ են, շատ բան չասեմ, հանրային պարտքնա, ժողովրդական ծանրաբեռնվածություն, հարստության ջինի գործակից, Մաքինզին իր մոտեցումը ունի, տնտեսական զարգացման և համագործակցության կազմակերպությունը իր մոտեցումը ունի, դուք ասում եք մինիմալ աշխատավարձը կդարձնենք 85,000 5 տարվա ընթացքում։ Լավ, եթե 65-ից դարավ 85,000, բայց ինչ-որ մեկի մի միլիոնը դարավ 2 միլիոն, դրանով դուք ներառականությունը ո՞նց եք ապահովելու։ Մի քանի հետաքրքիր բան էլ ասեմ, ձեռնարկելու են միջոցներ ուղված ածխածնա զերծ ապրանքների թողարկման խթանմանը։ Ածխածնա հարուստ ապրանքները, էլեկտրականություն, ալյումին, պողպատ, հիմնային մետաղներ, նավթաքիմիկատներ, կհաստան ինչ կրակն է անգել ալյումինի արտադրության ձեռը կամ պողպատի արտադրության ձեռը, որ հիմա փորձում եք մյուսները խթանել։ Մյուսը հակասություններն իհարկե շատ են, ժամանակս մի քիչ-քիչ է, էլի մի հետաքրքիր բան ասեմ։ Կառավարությունը ծրագրում, երբ խոսում է պետական գույքի կառավարման մասին, ասում է պետք է օտարվեն այն, պետք է օտարվի այն գույքը, որը պետական գործառույթների համար էական նշանակություն չունի։ Մի քանի էջ ESCOM կամ ENCOM խոսը գնում է նավ գնելու մասին։ Տիկնակ եւ պահոնայք, հարգելի կառավարություն, այդ նավ գնելն, որ հայկական դրոշի ներքո նավարկի, նավ գնելն Հայաստանի կառավարության հիմնական գործառույթը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։